իրենք թող մտածեն իրենց կատարածների մասին։ Նախ զանգվածային ոչնչացման նպատակով իրենք արդեն զենքեր են կիրառում և անընդհատ դրանով սպառնում են մեզ, չունենալով իհարկե դրա համար ոչինչ, ոչ էլ դրա արտոնությունն ու հնարավորությունը։ Իսկ Հայաստանը պետք է ամեն պահի էլ մտածի իր պաշտպանություն ամրացնելու մասին և բոլոր հնարավոր միջոցներով դա պետք է իրականացնի։ Եթե մեր առջև կանգնածը շատ հստակ սպառնալիք և այդ սպառնալիքը ամբողջ աշխարհի աչքի առաջ տեղի ունենում, այսինքն նույն Եվրոմիության պատասխանատուները իրենց կոչմանը համապատասխան արձագանք են այն իրավիճակին, որ այսօր գոյություն ունի, որ բոլորի աչքի առաջ ուղղակի պատերազմական գործողություններ է իրականացնում Ադրբեջանը, անընդհատ խոստանում է ավելի իր արսենալը մեծացնել և դա ստերության ոչ միայն խոսքեր են, այլ կատարում է նաև։ Այսինքն որևէ հիմք չկա այսօր մտածելու, որ նույն Ադրբեջանը Թուրքիայի հետ միասին նոր ինչ-որ ավանտյուրա չեն սկսի։ Այս անգամ շատ ավելի ծանր հետևանքներ ունենա, որովհետև պատերազմը նոր, որ եթե փորձեն իրենք ավելի թեժացնել, ավելի մեծ մասշտաբներ կունենա։ Պարոն Ռուստամյան, դուք ասում եք, դուք ասում եք, որ վարչապետ Մարթը եղել դիմանակ, դա շատնա, որ մենք ավելի վաղ ենք ունեցել միջուկային ձեռք։ Շատ հնարավոր է, ինչու ոչ, մենք ի վերջո եղել ենք միջուկային տերության մաս։ Նա ինչպես է այդ ամենը բաշխվել, ինչ է կատարվել, դա շատ անհայտ պատմություններ կա։ Իսկ չի կարծում, որ Հայաստանի համար իրականում շատ վտանգավոր կլինի, եթե այն ամենը պարզի, որ մենք ունենք միջուկային ձեռք։ Երբ որ պարզի մենք ոչ մի վտանգ չենք ունենա։ Թող ստուգեն, դեռ իրանց իրավունքը, թող նաև ստուգեն բալանսը զենքին, թող ստուգեն, թող ստուգեն տեղից։ Մենք էլ ասում ենք, բալանսը շատ լրջորեն խախտված է։ Այսինքն մանդատային հրավիրում եք Հայաստան։ Թող նաև ստուգեն, մենք վաղացենք դա ասել, իսկապես պետք է բալանսը պահպանվի այս տարածաշրջանում։ Աչքի առաջ, բոլորի աչքի առաջ Ադրբեջանը զինվում է անթաքույց և անթաց սպառնում է ու նաև փորձում է վախեցնել կիրառելով այնպիսի զինատեսակներ, որոնք արգելված զինատեսակներ են ըստեից։ Պարոն Ռուստամյան, այս ֆոնին նշանում է 200 միլիոն այդ վարկով զենքի մատակարարումը Հայաստան, Ռուսաստանի դեսպանության երկրորդ քարտուղարն էլ ասում է, որ այդ զենքը չի կարող գնալ Արցախ, չմտածեք այդ մասին, դեռ շտապեք դուք ինքներդ դա մտածեք Արցախը ճանաչելու մասին, քանի չեք ճանաչել, այդ զենքը չի կարող գնալ Արցախ։ Ինչպես եք գնահատում ռուս պաշտոնյաների այս հայտարարությունը և հնարավոր է այդ ձեր նմանատիպ հայտարարությունները պայմանավորված նրանով, որ իսկապես արդեն Ռուսաստանի Դաշնությունից անկալիքներ չկան ձենքերի։ Ինչու են ոտքները կախկություն։ Նա չի, եթե նա ասում է ճանաչեք եւ կարելի է ուղարկել զենքը, նա ոտ նախադրել չի ստեղծում։ Այս մենք խոսում ենք նաեւ այն մասին, որ այսօր շատ հստակ Հայաստանը հայտարարել է, որ պատրաստում է համապատասխան փոխօգնության, ռազմական փոխօգնության պայմանագիր։ Այդ ռազմական փոխօգնության պայմանագիրը իրերը պետք է կոչի իր անուններով, դե ֆակտո ստեղծված իրավիճակը պետք է մենք դե յուրե ամրագրենք, որի մասին վաղուց խոսում ենք, ում համար է գաղտնիք, որ Հայաստանը իսկապես հանդիսանում է Լեռնային Ղարաբաղի անկախության և անվտանգության երաշխավորը և դրան համապատասխան քայլեր պետք է կատարի։ Դա նաև ենթադրում է նախորդ առաջարկի հերթին չեզոքացնի այն ռազմական սպառնալիքը, որ այսօր Ադրբեջանն է ներկայացնում Ղարաբաղ ժողովրդի համար։ Եվ ուրեմն բնական է, կարծում եմ, որ այդ պայմանագիրը պետք է արագացվի և այդ պայմանագիրը կնքվի, որպեսզի նման հարցեր չառաջանան։ Այսինքն Հայաստանի զենքը, Հայաստանի ունեցած զինանոցը պետք է ծառայի Ղարաբաղի անվտանգության համար, սա ակնհայտ է։ Պարոն Ռուստամյան, ձեր կարծիքով Ռուսաստանը թիկ կտա, որ Հայաստանը մտնող զենքը, Հայաստանի զենքը կրակի Լեռնային Ղարաբաղը։ Իսկ ի՞նչ է կրակում ձեզ թվում Լեռնային Ղարաբաղը։ Մենք հայտարարում ենք, կարո՞ղ է Ադրբեջանի զենքը։ Մենք հայտարարում ենք, որ Հայաստանից գնացած զենքը եւ այո, թիկ կրակի, ոչ թե անի։ Իրենք հայտարարում են, որ Հայաստանը չի ճանաչել Լեռնային Ղարաբաղը, հետևաբար ռուսական զենքը չի կարող մտնել Ղարաբաղ։ Ուրեմն ես նորից եմ կրկնում, Հայաստանը չի ճանաչել Ղարաբաղը մի պարզ պատճառով, որպեսզի դա տեղի ունենա միջազգային գործընթացի միջոցով։ Մինսկի խումբը աշխատում, Մինսկի խմբի միջոցով ենք մենք դա ուզում կատարել, ոչ թե միակողմանի ճանաչել, ինչպես տարբեր դեպքերում եղել է։
Եվ ուրեմն հենց դա մեծագույն զիջումն է եղել Հայաստանի կողմից, որ նա Ղարաբաղը չի ճանաչել, որպեսզի բանակցությունների միջոցով բոլորը համոզվեն, որ պետք է ճանաչվի Ղարաբաղը. Բայց եթե Ադրբեջանը բանակցություններ ասածը մցնում է փակուղին, ըստ էության դադարեցնում է բանակցությունները, ուրիշ երկ չի մնում, քան ճանաչել Ղարաբաղը, որի մասին կարծում եմ Հանրապետության նախագահը շատ հստակ հայտարարել է։ Եվ մենք դրա համար էլ ասում ենք, Ղարաբաղի ճանաչումը պետք է միշտ մնա մեր օրակարգի վրա, բայց մինչև այդ պետք է ամեն ինչ հստակ լինելու համար կնքվի այդ պայմանագիրը, որտեղ հստակ պետք է երևա, որ հարձակում Ղարաբաղի վրա նշանակում է հարձակում Հայաստանի վրա։ Եվ եթե դա հարձակում է Հայաստանի վրա, Հայաստանի բոլոր միջոցներով պետք է պաշտպանվի։ Այսօր Հայաստանը երբեք ոչ մեկին միջազգային ամբողջ պատմության մեջ, եթե տեսնեք, երբեք սպառնալիք չի հանդիսացել, մեզնից պատերազմ երբեք չի սկսել, այդ մեզ են պատերազմ պարտադրել։ Եվ ուրեմն այսօր խոսել նրա մասին, որ Հայաստանը ինչ-որ սպառնալիք է հանդիսանում, ամենաբարձր մակարդակով եվրոպական ինչ-որ հայտարարություններ անեն, թող առաջ երկրի տեսնեն, ով է իրական սպառնալիք է այս տարածաշրջանի համար, դա թուրք-ադրբեջանական տանդերն է, շատ հստակ, թող խոսեն այն մասին, թե ինչ են թուրքերը կուտակում թուրքերը հենց, կուտակում զորք այսօր Նախիջևանում։ Այսինքն իրենք պայթյունավտանգ վիճակ են ստեղծում, ես ամբողջ տարածաշրջանի տակ դնում են աղան, եւ հետո մեղադրում են որևէ մեկին, որ ուզում է պաշտպանել դրանց։ Պարոն Ռուսլան, այսինքն Ղարաբաղի անկախություն ճանաչելու հարցում համամիտեք Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, որ այսօր նման նախագիծ բերելը անհերատես, ինչ-որ առանց հաշվարկի քայլեր։ Մենք ճիշտ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ ենք համամիտ, մենք համամիտ մեր տեսակետների հետ, որ նախտահայտել ենք վաղուց եւ ազգիցս։ Մենք էլ ենք ասել, որ դա պետք է կատարվի համաձայնեցված եւ ճիշտ ժամանակին։ Եթե դա գտնում է մեր ընդհանուր երկրի ղեկավարությունը, որոնք այսօր բանակցությունները իրենք են իրականացնում, որ դրա ճիշտ ժամանակը չէ, ուրեմն դրա ժամանակը չէ, բայց միևնույն ժամանակ ասվում է, որ սա պետք է մնա մեր զինանոցում, որպես քայլ, որը անհրաժեշտ պատի պետք է կատարվի։ Այդ դրան ենք կողմերից։